Ալիևը տարած հաղթանակի բերկրանքով սկսել է խճճվել իր ելույթներում եւ հայտարարություններում։ Քանի որ Բաքվի բռնապետը հայտարարել էր, որ Վարդենիսը, Սևանը, Սյունիքը, Եղեգնաձորն ու Երևանը իրենց պատմական հայրենիքն են, կամ այսպես ասած, արևմտյան Ադրբեջանը, եւ իրենք անպայման միավորելու են այդ տարածքները, հայտնվել է մի այնպիսի իրավիճակում, որ ագրեսորի կարգավիճակ կարող է ձեռք բերել։ Դրա համար կատարում է մեկ այլ հայտարարություն, որով փորձում է դուրս գալ նախորդ հայտարարության տակից։ Ասում է, որ ինքը նկատի է ունեցել նոեմբերի 9-ի փաստաթուղթը, ըստ որի փախստականները կարող են վերադառնալ իրենց բնակավայրեր։ Հենց այստեղ Բաքվի բռնապետին կարող ենք հիշեցնել Շահումյանի, Գետաշենի, Արծվաշենի, Գանձակի, Սումգայիթի եւ վերջապես Բաքվի հայ փախստականների եւ նրանց վերադարձի անվտանգության երաշխիքի մասին, մատնացույց անելով հենց այն փաստաթուղթը, որը մատնացույց է անում Բաքվի բռնապետը որպես իր հայտարարության սրբագրում։ Մենք հիմա կարող ենք հզոր դիվանագիտական հակազդեցությամբ նեղը գցել Բաքվի բռնապետին հենց իր հայտարարություններով։ Բաքվի պաշտպանության նախարարն անցկացրել է խորհրդակցություն, որի ընթացքում հրահանգները տվել կապված հայկական զինված ուժերի կողմից հնարավոր սադրանքները կանխելու հետ։ Պաշտոնական Բաքվի կողմից խաղաղության պայմանագիր ստորագրելու եւ սահմանագծման ու սահմանազատման գործընթացները սկսելու կոչերի ֆոնին ադրբեջանա-հայկական սահմանին տեղի են ունենում միջադեպեր, ասվում է Բաքվի գերատեսչության հայտարարության մեջ։ Բաքուն չի թաքցնում բախումներ հրահրելու եւ Հայաստանի սահմանազատման հանձնաժողով ստեղծելուն հակադրելու իր մտադրությունները։ Ռուսաստանի հովանու ներքո նման երրակողմ հանձնաժողովը կարող է մեծ ձեռքբերում դառնալ Բաքվի համար։ Սա կարող է Հայաստանի համար վերջնականապես փակել միջազգային կազմակերպություններ, ԵԱՀԿ եւ ՄԱԿ դիմելու հնարավորությունը։ Մոնիտորինգի միջազգային մեխանիզմների բացակայությունը Բաքվին հնարավորություն է տալիս իրականացնել ռազմական գործողություններ եւ դա պայմանավորել Հայաստանի սադրանքներով։ Բաքուն արդարացնելով 2020 թվականի աշնանը Արցախում կատարած իր գործողությունները հայտարարում է, որ դրանք հրահրվել են հայկական կողմից։ Միջազգային մոնիտորինգի արկայության դեպքում Բաքվի գործողությունները կվորակվեին որպես ագրեսիա։ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո ԱՄՆ-ի առաջարկած միջազգային մոնիտորինգի մեխանիզմներն ակտուալ են դառնում։ Բաքվին եւ Մոսկվային հաջողվել էր չեզոքացնել այս օրակարգը, քանի որ, ինչպես ասել է Ալիևը, միջազգային մեխանիզմների արկայությունը կնշանակեր Արցախի սահմանների ճանաչում։ Իր հերթին դա կփակեր ռուսական զորքերի ճանապարհը դեպի Արցախ։ Այն համառությունը, որով Երևանը չի դիմում ՄԱԿ եւ ԵԱՀԿ եւ չի պահանջում միջազգային մոնիտորինգի մեխանիզմներ, վտանգավոր է դառնում։ Ոչ, Վլադիմիր Վլադիմիրովիչ, ճշմարտությունը մեկ է եւ միշտ համընդհանուր։ Մեր հայրենակիցը դիպուկ պատասխան է տվել Պուտինի հայտարարությանը։ Սարգիս Ծատուրյան, ռուսական ռեալիստ տեղեկատվական գործակալության գլխավոր խմբագիր Սարգիս Ծատուրյանը Telegram-յան իր ալիքի մեջ գրել է. Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն իր ռուսների եւ ուկրաինացիների պատմական միասնության մասին հոդվածում հայտարարել է, որ բոլշևիկները կամայականորեն կտրում են սահմանները եւ տարածում առատաձեռն տարածքային նվերներ։ Ուզում եք ստեղծել ձեր սեփական պետությունը։ Խնդրեմ, բայց ինչ պայմաններով։ Հիշեցնեմ, ստեղ նոր Ռուսաստանի ամենավառ քաղաքական գործիչներից մեկի, Սանկտպետերբուրգի առաջին քաղաքապետ Սոբչագի տված գնահատականի վերաբերյալ։ Որպես բարձր պրոֆեսիոնալ փաստաբան նա կարծում էր, որ յուրաքանչյուր որոշում պետք է օրինական լինի, եւ հետեւաբար 1992 թվականին արտահայտեց հետեւյալ կարծիքը։ Միության հիմնադիր հանրապետությունները 1922 թվականի պայմանագիրը չեղյալ հայտարարելուց հետո պետք է վերադառնան այն սահմանները, որոնցում նրանք միացել են։ Մյուս բոլոր տարածքային ձեռքբերումները քննարկման բանակցությունների առարկա են, որովհետև հիմքը չեղյալ է հայտարարվել։ Դիմում է Պուտինն ուկրաինացիներին։ Դա իմաստ ունի, այնպես չէ։ Եթե Կրեմլը պնդում է, որ Ուկրաինան հավատարիմ է Սոբչագի ասած սկզբունքին, ապա տվյալ սկզբունքը պետք է լինի համընդհանուր, կիրառելի նախկին ԽՍՀՄ մնացած հանրապետությունների համար։ Այս դեպքում ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության առաջին հանրապետությունը, որն ընդգրկում էր Արցախն ու Նախիջևանը։
Կրեմլը եւ մեր բոլոր ռուս ընթերցողները պիտի հիշեն նաեւ որ 1920 թվականի նոյեմբերի 30-ին Անդրկովկասում տեղի ունեցած արյունալի պատերազմից հետո Ադրբեջանի հեղափոխական կոմիտեն պաշտոնապես ճանաչեց Արցախի հանրապետությունը Նախիջևանն ու Զանգեզուրը որպես հայկական ԽՍՀՄ մաս համապատասխան կոչը խորհրդային Հայաստանին Ադրբեջանի հեղափոխական կոմիտեի նախագահ Նարիման Նարիմանովի կողմից Ադրբեջանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության անունից հայ ազգին հայտարարեք նոյեմբերի 30-ին կայացած Ադրբեջանի հեղափոխական կոմիտեի որոշման մասին։ Հայաստանը խորհրդային սոցիալիստական հանրապետություն հրճակելու վերաբերյալ ողջունում է եղբայրական ժողովրդի հաղթանակը։ Այսօրվանից հայտարարվում է, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև սահմանների շուրջ վեճերը լուծարվելու են։ Լեռնային Ղարաբաղը, Զանգեզուրն ու Նախիջևանը համարվում են Հայաստանի Սոցիալիստական Հանրապետության մաս, ասված է բանաձևի մեջ։ Այսինքն հայ ժողովուրդը ԽՍՀՄ մտավ Արցախի եւ Նախիջևանի հետ միասին։ Դրան հաջորդեց Ստալինի «Պրավդա» թերթում 1920 թվականի դեկտեմբերի 4-ի հոդվածը, որտեղ նա հայտարարել է իրավական եւ պատմական փաստի մասին։ Դեկտեմբերի 1-ին խորհրդային Ադրբեջանը կամավոր հրաժարվեց վիճելի նահանգներից եւ հայտարարեց Զանգեզուրը, Նախիջևանն ու Լեռնային Ղարաբաղը խորհրդային Հայաստան։ Ու միայն այդ ժամանակ Քեմալական Թուրքիայի ճնշման ներքո բոլշևիկները վերաշարադրեցին հայկական ազգային սահմանները հոգու թուրքերի։ Ինչ եմ անում, երբ Պուտինը գրում է, որ ժամանակակից Ուկրաինան ամբողջությամբ եւ ամբողջությամբ սովետական դարաշրջանի գաղափարն է։ Նա պետք է որ հիշատակեր մեկ այլ սովետական մտածողության մասին՝ Ադրբեջանի։ Սակայն այստեղ Պուտինը երկակի ստանդարտները դավանում, երբ ասում է, որ միջազգային իրավական տեսանկյունից Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Այստեղ յուրաքանչյուր կողմ ունի իր ճշմարտությունը։ Դրան պիտի հանգիստ վերաբերվել, ասել է Ռուսաստանի նախագահը 2020 թվականի դեկտեմբերին։ Ոչ, Վլադիմիր Վլադիմիրովիչ, բոլորը չեն կարող ունենալ իրենց ճշմարտությունը, քանզի ճշմարտությունը միշտ մեկ է և միշտ համընդհանուր։ Մնացածը կողմնակալ մեկնաբանություններ են։Հարցն արդեն օրակարգում է, սակայն Ալիևը չի կարող միաժամանակ երկու հարց ունենալ՝ Զանգեզուրի եւ Ղարաբաղի։ Ոստի հայտարարում է, որ Ղարաբաղի հարցը փակ է եւ այժմ անցնում է Զանգեզուրին եւ ասում է, որ դա իր պապերի, նախապապերի հողն է եւ այլն։ Մենք հասկանում ենք, որ հնարավոր է, որ Հեյդար Ալիևը ծնվել է Սիսիանում, բայց դա չի նշանակում, որ դա նրանց հողն է։ Ցանկացած մարդ կարող է ծնվել ցանկացած քաղաքում եւ պետությունում, բայց դա չի նշանակում, որ այդ քաղաքը կամ պետությունը նրա պատմական տարածքն է։ Մենք տեսնում ենք Ադրբեջանի իրավիճակի ապակայունացման շատ լուրջ մտադրություններ։ Որպեսզի դրանք պարզապես հռետորաբանություն մնան, անհրաժեշտ է համապատասխան աշխարհաքաղաքականություն վարել։ Կարծում եմ դրա համար կան բոլոր անհրաժեշտ հնարավորությունները։ Փաստացի Ալիևը հրաժարվել է համանախագահներից։ Նրա որոշման համաձայն այո, սակայն կարծում եմ, որ դա բարդ է անել։ Տվյալ դեպքում պետք է այլընտրանք լինի։ Իսկ ինչպիսին է այլընտրանքը և ով կարող է ստեղծել դա, հենց Ադրբեջանը։ Միայնակ դա իրատեսական չէ և պարզապես ծիծաղելի է։ Իսկ ում հետ։ Ամեն դեպքում չէ, որ համանախագահող երկրները նույնպես ունեն շահեր այստեղ։ Նրանք հետաքրքրված են նրանում, որ տարածաշրջանը լինի կանխատեսելի, առավել ևս հաշվի առնելով վերջին իրադարձությունները հարակից շրջաններում։ Փաստացի Ադրբեջանը փորձում է ստեղծել ապակայունացման գոտի։ Կարծում եմ, որ դա կվնասի միայն ուրիշ երկրներին, հերրատեսական չէ։ Կարող է տուժել նաև ինքը, Ադրբեջանը։ Երեք Ադրբեջանի նախկին արտգործնախարար Թոֆիկ Զուլֆուգարովը հնչեցրել է խաղաղապահներին տանկերով փոխարինելու գաղափարն ու անգամ խոսել նոր ցեղասպանության մեջ հնարավոր մեղադրանքների մասին։ Ինչ վերաբերում է տանկերին, ապա դա լավ հետևանքներ չի ունենա հենց Ադրբեջանի համար։ Ադրբեջանական ԶԼՄ-ներում տարածվում է հաղորդագրությունը օկուպացված տարածքներում հայերի կողմից թողնված կասետային ռումբի մասին, ինչից արվում են հեռու գնացող եզրակացություններ։ Ադրբեջանցիներն օկուպացված տարածքներում կարող են գտնել ամեն ինչ, ներառյալ միջուկային զենքեր։ Տեղեկատվական պայքարը շարունակվում է։ Այն արդեն փորձել է շահարկել Իսկանդերի շուրջ։ Ըստ ամենայնի, Թուրքիայի օգնությամբ տեղափոխվել են մերձավոր արևելքից ինչ-որ բեկորներ, որպեսզի մեղադրեն հայկական և ռուսական կողմերին իբրև Իսկանդեր օգտագործելու մեջ։ Դա ապատեղեկատվությամբ փորձված համակարգ է, որն Ադրբեջանում հասել է մեծ բարձունքի։ Սակայն չափազանց սարսափելի սուտը հազիվ թե վստահության արժանանա։
Այստեղ մենք Գեբելսի հետ համաձայն չենք։ Այդ մեխանիզմն այստեղ չի աշխատում։